Փառքաստուն այսօրվա համար, որտեվ այսօր մեզ բերողը էլի Տերն է, Տերն է մեզ կանչել էստեղ։ Մինչև խոսեմ իմ խոսքը, որ դրվել է իմ սրտի մեջ, ուզում եմ ասել, որ իրականում այս խոսքը ինձնից լավ ջանք է պահանջել, որովհետև երկար եմ սպասել այս խոսքին, լավ երկար համբերություն է կերտվել իմ մեջ, որպեսզի այս խոսքը ստանամ, բայց մտածում եմ արժի է, Աստված թող փառավորվի այս խոսքի մեջ։ Որպես վերնագիր խոսքին դրել եմ Պետրոս, դեռ նավակում ես։ Այս հարցը իրականում չկա Աստվածաշնչում, բայց խոսքի ընթացքում կանրադառնանք վերնագրին։ Ուզում եմ կարդամ Մատթեոս 6-րդ գլխի 6-րդ համարը։ Բայց դու, երբ որ աղոթք անես, մտիր քո սենյակը, եւ դուռդ փակած աղոթք արա դեպի քո հայրը, որ ծածուկումն է, եւ քո հայրը, որ ծածուկ տեղը տեսնում է, հայտնապես կհատուցանե քեզ։ Այս խոսքերը ուսումնասիրելուց հասկացա, որ մի հատված կա, որ ասում է աղոթք արա դեպի քո հայրը, որ ծածուկումն է։ Ուշադրություն եմ դարձել ուրիշ թարգմանությունների, բնագրերին եմ նայել, այս հատվածը հենց կար, գրված է, որ հայրը քո ծածուկումն է։ Այսինքն մեր ծածուկ աղոթքի մեջ Աստված ներկա է։ Ճիշտ է, մենք լսել ենք, որտեղ 2-ից 3 հոգի հավաքվեն, ես այնտեղ եմ, բայց ըստ այս խոսքերի հայրը ասում է, որ ինքը մեր ծածուկ աղոթքի մեջ է։ Ես իրականում եղել եմ կյանքում դեպքեր, երբ որ անձնական ծածուկ աղոթքի մեջ առաջինը միանգամից զգացել եմ Տիրոջ ներկայությունը, բայց երբ որ եկել եմ ընդհանուր հավաքույթի մեջ, ինչ որ բան չեմ զգացել, Տիրոջ ներկայությունը չեմ զգացել։ Իհարկե, չեմ ասում, որ ընդհանուր հավաքույթները սխալ են կամ ինչ որ ընդհանուր աղոթները ուրիշ են, բայց խոսքս իմ առանձին մեր ծածուկ աղոթքի մասին է, որտեղ որ մեր հայրը ներկա է, որտեղ որ մեր հայրը իր ներկայությունը կարող է բերել, որտեղ մենք կարող ենք զգալ իր ներկայությունը, որտեղ մենք կարող ենք մեր հարցերին պատասխաններ առնել։ Ուզում եմ կարդամ Մատթեոս 14-րդ գլխի 28 համարից։ Այսինքն 22-ի համարից եմ մինչև պատմությունը, մինչև 33-ը։ Այսինքն պատմությունն է, որ երբ որ Հիսուսը մնաց ցամաքում, իր աշակերտներին ուղարկեց նավակով, հետո ինքը ջրերի վրա քայլելով գնաց դեպի աշակերտները։ Ու երբ որ աշակերտները տեսան Հիսուսին, զարմացան, որտեղ տենց բան չէին տեսել իրանք։ Ու ուզում եմ կարդամ 28 համարը, Պետրոսի խոսքերը։ Եվ Պետրոսը պատասխան տվավ նրան եւ ասեց. Տեր, եթե դու ես, հրամայիր ինձ, որ ջրերի վրայով քեզ մոտ գամ։ Մենք հասկացանք, որ ծածուկ աղոթքի մեջ մենք կարող ենք հանդիպել Տիրոջը։ Մենք կարող ենք տեսնել Տիրոջը, բայց պետքա գնալ այդ ծածուկ աղոթքի մեջ, պետքա գնալ դեպի Տերը, պետքա գնալ դեպի նրան ընդառաջ։ Ու Պետրոսը, երբ որ տեսավ Հիսուսին ջրերի վրայով քայլելով, ոչ միայն զարմացավ, ոչ միայն ինչ որ ապշում ապրեց, բայց ասեց. Տեր, եթե սա դու ես, ասա, որ ես էլ գամ ջրերի վրայով։ Ու Պետրոսը ոտք դրեց ու քայլեց ջրերի վրայով։ Պետրոսը մեծացել էր ջրերի վրա, ինքը ձկնորս էր, իր ամբողջ կյանքը երևի անցել էր այդ ջրերի վրա, բայց երբ որ ինքը գնաց Տիրոջը ընդառաջ, իր կյանքում հրաշք կատարվեց։ Քո կյանքում էլ եթե ինչ որ դու տեղերում ես, ինչ որ ստանդարտ իրավիճակներում ես, դեռ քո տան մեջ շատ մեծ փոփոխություններ չեն եղել, դու ապրում ես քո աշխատանքի վայրում ես միշտ, բայց չկա ինչ որ փոփոխություն։ Գաղտնիքը Տիրոջ մեջ, Տիրոջը ընդառաջ գնալն է։ Պետրոսը գնաց ընդառաջ Տիրոջը, ու այն ջրերի վրա, որ ինքը ապրել իր ամբողջ կյանքը, հրաշք տեսավ։ Մի մեծ բան կատարվեց Պետրոսի կյանքում։ Ուզում եմ մի պատմություն էլ հիշեցնեմ Աստվածաշնչից, երբ որ Տիրոջ հետ հանդիպում էին, Ելից 20-րդ գլխի 18-ից 21 համարները։ Էսի են պատմությունն է, երբ որ Աստված իջել էր Սինասարի վրա, իր ողջ փառքով, ամբողջ Սինասարը դողում էր, գրված է, որ երկինքները շարժվում էին, կայծակ կար ու ամբողջ ժողովուրդը վախեցել էր։ Եկեք 18 համարից կարդանք։ Եվ բոլոր ժողովուրդը տեսնում էին որոտումները եւ կայծակները, եւ փողի ձայնը եւ սարի ծխելը, եւ ժողովուրդը տեսավ,
եւ ետ քաշվեցավ հերրու կանգնեց։ Եվ ասեց Մովսեսին. Դու խոսիր մեզ հետ, եւ մենք կլսենք, բայց Աստված թող չխոսե մեզ հետ, որ չմեռնենք։ Եվ Մովսեսը ասեց ժողովրդին. Մի վախեցեք, որովհետև Աստված ձեզ փորձելու համար է եկել, այնպես որ նրա վախը ձեր առաջին լինի, որ չմեղանչեք։ Եվ ժողովուրդը հեռու կանգնեց, եւ Մովսեսը մոտեցավ այն թանձր խավարին, ուր որ Աստված էր։ Այս հատվածում ուզում եմ երկու հատ վախի ցույց տամ, երկու վախ այս հատվածում նկարագրված է, որ մարդիկ Աստծուն մոտենալուց ինչ վախի կարան հանդիպեն։ Նայում ենք այս հատվածում, որ սարը ծխում էր, ամբողջը շարժվում էր, կայծակ էր, բայց ժողովուրդը վախեցավ գնալ դեպի Տիրոջը։ Ինչն էր պատճառը, որ իրանք վախեցան գնալ Տիրոջ ներկայության մեջ, չէ՞ որ իրանք ամբողջ ժամանակ պատրաստվել էին դրա համար։ Ու իսրայելացիները վախենում էին նրա համար, որտեվ գիտեին, որ եթե գնային Տիրոջ ներկայության մեջ, իրանք սրտի եղածը բացահայտվելու էր։ Իրանք սրտի եղած մեղքը բացահայտվելու էր։ Նույնիսկ իրանք էլ են ասում են, մենք չգնանք Տիրոջ հետ խոսելու, որտեվ եթե գնանք, կմեռնենք։ Իրանք գիտեին, որ իրանք սրտի մեջ մեղք կա, որ եթե գնան Տիրոջ ներկայության մեջ, այդ իրանք մեղքը բացվելու է։ Մենք երբ որ կանգնում ենք Տիրոջ ներկայության մեջ, մենք լրիվ մերկ ենք։ Մենք հասկանում ենք, որ Աստված մեզ լիովին տեսնում է։ Երբ որ Տիրոջ ներկայության մեջ չենք, մենք կարող ենք մեզ խաբել, ինչ որ առումներով մեզ համոզել, որ Աստված մեր սիրտը չի տեսնում, բայց երբ որ Տիրոջ ներկայության մեջ կանգնած ես, դու հասկանում ես, որ լրիվ մերկ ես Տիրոջ առաջ։ Եբրայեցիների 12-ի 21-րդ գլխում նկարագրված է նաև Մովսեսի վախը, որ Մովսեսն էլ վախեցավ։ Գրված էր այնքան ահավորել տեսիլքը, որ դողում էր, Մովսեսը դողում էր։ Նույն ձև վախենում էին իսրայելացիները, նույն ձև վախենում էր եւ Մովսեսը։ Բայց Մովսեսը գնաց Տիրոջ ներկայության մեջ, իսրայելացիները վախեցան գնալ Տիրոջ ներկայության մեջ։ Ու իսրայելացիների վարքից երևում է, որ իրանք մեղքով էին, իրանք սիրտը մեղքով էր։ Երբ որ Մովսեսը երկար ժամանակ էր դեռ չէր իջնում սարից, իսրայելացիները պատրաստեցին հորդ, ոսկե հորդ, իրանք ամբողջ ունեցվածքը, ոսկիները, իրանք ականջողերը հանեցին, ձուլեցին մի ոսկե հորդ, ասում էին, ահա Եհովա Աստվածը, ահա որ ազատեց մեզ։ Նրանց սրտում մեղք կար, ու այդ մեղքը հարմար պահին դուրս եկավ, արտահայտվեց։ Եթե չգնաս Տիրոջ հետ հանդիպման, դու կկորցնես քո բոլոր ունեցվածքը։ Չմտածես, որ եթե դու կորցնես Տիրոջ հետ ներկայությունը, չգնաս Տիրոջ հետ հանդիպման, ինչ որ բան կշահես։ Եթե մենք չենք գնում Տիրոջ հետ հանդիպման, երբ որ մենք չենք գնում աղոթքի սենյակ, կորցնելու ենք ու շատ բաներ ենք կորցնելու։ Նույնիսկ կարող է չհասկանանք էլ, բայց շատ բաներ կկորցնենք։ Աստվածաշունչն ասում է, որ մեղքը թաքցնողը հաջողություն չի գտնի։ Մենք երկու տարբերակ ունենք։ Կամ ծածուկում պետք է աղոթենք, կամ մեր ծածուկում պետք է մեղք գործենք։ Ընտրությունը մերն է։ Մենք ենք որոշում ինչ կլինի մեր ապագան։ Ու մեր ծածուկը որոշելու է մեր ապագան ինչ է լինելու։ Այս հարց ուզում եմ ամեն մեկից տանք։ Պետրոս դեռ նավակում ես։ Այսինքն մենք գնում ենք Տիրոջ ընդառաջ։ Մենք գնում ենք այն ծածուկ աղոթքի մեջ, որտեղ մեր հայրն է, որտեղ մեր Տիրոջ ներկայությունն է։ Արդյոք մեր սրտերում դեռ բաներ կա, որ մեզ խանգարում է մոտենալ Աստծուն։ Եթե նեղված է, սիրտը տխուր է, ամբողջ սաղմոսները լցված են այն խոսքերով, որ Դավիթը իր լացը ներկայացնում է Աստծուն։ Եթե ուրախ ես, Աստծո խոսքն ասում է սաղմոս ասա Տիրոջդ։ Եթե անորոշ ես, Փիլիպեցիների 4:6 ասում է մի մտահոգվիր։ Ձեր խնդրանքները թող հայտնի լինեն Աստծուն։ Թող քո խնդրանքները հայտնի լինեն Աստծուն։ Քո ծածուկ սենյակում, որտեղ դու եւ քո հայրն ես, որտեղ դու եւ քո Աստվածն ես միայն։ Եթե մեղավոր ես, Եբրայեցիների 4:16 ասում է համարձակությամբ մոտենանք շնորհած աթոռին, որպեսզի շնորհ ընդունենք, ողորմություն ընդունենք, մեզ պատեհ եղած ժամանակ, մեզ պետք եղած ժամանակ։ Մենք մեր ընտրությունն է ընտրել ծածուկ սենյակը,
դեպի աղոտ գնալը Տիրոջ հետ հանդիպման, թե գնալ ուրիշ բաների մեջ։ Իրականում մեր ջանք է պահանջում, երբեմն մեր ջանք է պահանջում քեզանից, որ դու գնաս, ուղակի ծածուկ սենյակ դուռդ փակես, լինես միայն դու եւ քո Աստված։ Մեր ջանք է պահանջում, բայց արժի այդ ջանքը։ Արժի այդ գինը վճարել, որպեսզի հանդիպել Տիրոջը։ Կարծում եմ, ստեղից ամեն մեկս, եթե որ զգացել ենք Տիրոջ ներկայությունը, ամեն անգամ փափագում ենք նորից գալ այդ ներկայությունը, որտեղ Տիրոջ ներկայության մեջ է, որ ամեն բան ոչնչանում է, մեր բոլոր խնդիրները, մեր հայացքները, մեր եսը, միայն թե գնանք ծածուկի մեջ, որտեղ մեր հայրն է։ Եկեք անենք ոտքի, թեկուզ եւ հիմա էլ մեր ինչ որ կարիք ունենք, ինչ որ խնդիր ունենք, կարող ենք ներկայացնել Աստծուն։ Աստված մեզ սիրում է, ուզում է լսի մեր ամեն մի խոսքը։ Տեր իմ Աստված ջան, մենք գոհանում ենք քեզանից, իմ Հայր։ Մենք գոհանում ենք քեզանից, որ դու մեզ սիրում ես, իմ Տեր ջան։ Մենք գոհանում ենք քեզանից, իմ Աստված ջան, որ դու մեծ գործը տարել ես։ Մեծ գործը տարել ես ամեն մեկիս կյանքերի մեջ, իմ Հիսուս ջան։ Տեր իմ Աստված ջան, խնդրում եմ, որ ներես ամեն մեկիս մեղքերը, Տեր ջան, մաքրես ամեն մեկիս սրտերը, Տեր ջան, որպեսզի համարձակությամբ մոտենան քեզ, իմ Աստված ջան, առանց վախի, Տեր ջան, քո սուրբ երկյուղով մոտենան քեզ, իմ Աստված ջան, այն ճիշտ երկյուղով, Տեր ջան, որ վախենան քեզ կորցնել, այլ ոչ թե վախենան քո առաջ գալ, իմ Աստված ջան։ Մենք շնորհակալ ենք, Տեր ջան, որ դու բացել ես այդ ճանապարհը, բացել ես ամեն մեկիս համար, որ մենք կարող ենք գալ քո առաջ։ Եվ ամեն ժամանակ մեր խնդրանքները, մեր կարիքները հայտնել քեզ, իմ Աստված։ Շնորհակալ ենք քեզանից, Հիսուս։ Թող քո անունը փառավորվի, իմ Տեր։